Կներեք, քաղաքապետարանի հսկիչ եք դուք, հա, հսկիչ եք դուք, հա։ Բա ինչ, որտեղի աշխատող եք։ Դե հիմա մի հատ էս մարդկանց տեղավորեք, որ վճարեն։ Դե փորձեք տեղավորել, ես էլ պետք է այստեղ նստեմ։ Մենք էլ պիտի նստենք։ Մենք էլ պիտի նստենք, մեզ էլ հա փորձեք տեղավորել։ Փորձենք բոլորին տեղավորել։ Տեսեք, ավտոբուս ՓԲ-ից է, երիտասարդ աշխատակից է։ Հիմա եկել է, ասում է ձեզ տեղավորում ենք։ Ասում եմ փոքր առաջացել։ Կներեք, այն որ ասում են բարելավել են, սրա համար պիտի մարդիկ 150 դրամ վճարեն, հա։ Այս սրա համար պիտի մարդիկ 150 դրամ ոչ, այսօր ցերեկ էլ է այսպես եղել։ Ես այսպես եկել եմ, հասել եմ այստեղ, Տիգրան Ավինյանն էլ հրավիրել եմ։ Բա մենք չնստեցինք, բա այստեղ մարդիկ չնստեցին։ Չէ, մենք արդեն 20 րոպե սպասում ենք այստեղ։ Մենք արդեն 20 րոպե սպասում ենք այստեղ։ Տեսեք, Տիգրան Ավինյան, հատուկ քեզ համար, երիտասարդի ոտքերը դուրս են մնացել, մարդկանց ոտքերը։ Քեզ համար, Տիգրան Ավինյան, մարդկանց ուղարկել ես, ասում ես թող խցկեն իրար վրա, այս ավտոբուսի անվտանգությունը, այս մարդկանց կյանքի անվտանգությունը ով է հսկելու։ Ինչու ես այսպես գերծանրաբեռնված ավտոբուսներով մարդկանց տեղափոխում։